Արդեն մեկ ամիս է լրանում է որ Վարչապետը հայտարարեց որ խաղաղության պայմանագրի 17 կետերից 13-ը համաձայնեցված են եւ Ադրբեջանին առաջարկվեց որ այդ 13-ով եկեք ցնքենք խաղաղության պայմանագիր, որտեղ այն 4 կետերը շատ բարդ է բանակցել ժամանակ է տանում եւ եկեք 13-ով կնքենք խաղաղության պայմանագիրը, հետո այն մնացած շկալ կարված հարցերը քննարկենք բանակցություններով կարկավորել Այդ դրանից հետո կարծիք արտահայտել եմ խոսել եմ դրա մասին որ աննալ է որ Ադրբեջանը համաձայնվի չեն համաձայնվելու որովհետեւ եթե ամեն բան համաձայնեցված չէ դանդաղում ոչինչ համաձայնեցված չէ այս հիտնի միջազգային սկզբունքը բանակցային գործընթացի վերաբերյալ եւ այդպես էլ եղավ Ալիեվը ասաց որ դա լուրջ է դա քիսատ որոշում է մենք չենք կարող դառնալ եւ process-ները շարունակվեցին Վերջին շրջանում բազմաթիվ զարգացումներ կան, մոտավորապես 2-3 օրվա բաներ է ես իմ ասելու, շատ թարմ, որ մեր մամուռում չի քննարկվում, չկա այդ կոնտենտը որպես այդպեսին, ուղղակի կա որ Երևանի քաղաքապետարանը իրան ծեցում, խորտանում քաղաքացական բանակերի խմբակցությունը անդիմության փոխարեն հաշվետվություն է պահանջում, իրավապահ համակարգից իսկ անդիմությունը իրա վապա, նույնի նկատմամբ հարուցված քրեական գործերն է քննարկում։ Այտեղ Սաթիկ Սերյանյանը իր հյուրերի նравիրում այդմոն Մարուկյանից 4-5 հարց հատարից, է տալիս, որ ո՞նց է Ռոբերտ Քոչյանը Սերսակյանը դուսգան քաղաքացինից, ո՞ս կա, ո՞ս կա այտենց բանը, բան, բայց այս հարցերը չեն քննարկվում։ Հիմա ես ասեմ ինչ հատը յունենում։ Ազգային Ժողովի նախագահը Ժնևում երեկ հայտարարել է, որ ուրախությամբ տեղեկացնում է, որ արդեն խաղացման պայմանագրի 16 կետեր համազանացված են։ Մնացել է 1 կետ չհամազանացված մեկ՝ միայն մի կետ։ Եվ ասում են, որ արդեն շատ մոտ ենք բան չի մնացել կարող ենք ստորագրել հաղությամբ պայմանագիր։ Այսինքն այն բարդ բանակցելի 4 կետերից եւս 3-ը համաձայնեցվել են։ Ոնց են համաձայնեցվել, ինչ աԵղելու համաձայնեցվել են։ Մենք գիտենք, որ բանակցությունները չեն եղել։ Բանակցությունների վերաբերյալ հանդիպումներ չեն եղել Փաշինյանն Ալիևի միջեւ, Արադմիրզոյանի Ջերուն բայրամովի միջեւ։ Այսինքն ոչինչ բան չի եղել ես 3-4 օրվա մեջ եւ անդադար ասվելա որ 4 կետ համաձայնեցված չի։ Մեկ էլ Աлен Սիմոնյանն ասում այդ երեկն էլ համազանեցված։ Մի քանի ղիշեր անցել։ Եվ հարց չկա մեդիայում, մամուլում, ոչ միտեղ հարց չկա, այդ ո՞նց եղավ, ո՞նց բանակցեցին, այդ ի՞նչ հարց էր, Հայաստան ինչ զիջումներ արել, ո՞նց ստացվեց, որ այդ համազանությունը ձեռք բերվեց։ Միևնույն ժամանակ, հենց նույն պահին տեղի ունենում ուրեմն մեկ այլ համաժողով, մի րոպե գտնենք այդ մեկ այլ համաժողովը, որտեղ ամտանգության խորհրդի քարտուղարն է մասնակցում։ Եվ Ամենատանգության խորհրդի քարտուղարը, մի ոպիասեմ ես որտեղ էր, Ֆորում 2000, Պրահայում։ Այդ տեղ Ամենատանգության խորհրդի քարտուղարն ասում է, որ Արմեն Գրիգորյանը, որ <coughs> մնացած 4 կետերը շատ բարդ հարցեր են, շատ երկար ժամանակ կտանի, որ դրանք բանակցենք, եւ հետեւաբար առաջարկում է 13 կետերով կնքել խաղաղության պայմանագիր։ Այսինքն երկրի երկու երկր երկր բարձրաստիճան պաշտոնյաներ նույն ողի, նույն ժամանակաշրջանում Երկու տարբեր միջազգային պլատֆորմներում տարբեր բան են ասում։ Ալեն Սիմոնյանը Ժնևում ասում ա որ 3 եւս 3 կետបាន ակցվեց արդեն, լուծված են։ Շատ մոտ ենք խաղացան պայմանագրին։ Արմեն Գրիգորյանը ասում ա այն 4 կետերը դեռ բանակցված չեն, բարդ են, երկար են եւ պետք չի դրան սպասել, պետք է այս 13 կետերով կնքել խաղացան պայմանագիրը։ Հենց այդ նույն պահին, այդ նույն, այդ նույն ժամանակաշրջանում Տաշկենի կառավարման նախարար Գնել Սանուսյանը հանդիպում է Թուրքիայի տրանսպորտի նախարարին թե ինչ են քննարկել, չգիտենք որևէ մեկը։ Բայց գիտենք մի բան, որ իշխանության տարբեր կոմունիստներ, որոնք անդիպուտ են, հրճակել իրենց տարբեր եթերներում ասում են, որ մենք կոմ ենք միջին միջանցքին, որը Թուրքիան է օգտում, եւ այ այդ միջին միջանցքը պետք է իրագործել, բայց այ Ադրբեջանը ու Ռուսաստանը չեն օգտում այդ միջին միջանցքը, եւ այս բանը, այսինքն դուք սա գրած, որ Թուրքիայի հետ առանձին բանակցություններ կան միջին միջանցքի վերաբերյալ։ Եվ նաեւ, այստեղ գումարվում է, հա Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը այն հարցազրույցը, որ տարեսկզբին դեր Հայաստանի Հանրապետությունը առաջարկություններ է ուղարկել հեշտացված, պարզեցված կարգով ճանապարտ տալու Ադրբեջանիին, սակայն դեր պատասխան չստացել եւ սպասում են։ Հենց այդ նույն օրը, երբ որ Ալեն Սիմոնյանը Ժնևում հայտարարում է, որ արդեն վերջ 16 կետեր բանակցված են, հանդիպում են Ադրբեջանի խորհրդանեի նախագահը եւ Թուրքիայի խորհրդանեի նախագահը Եվ խոշում են Զանգեզուրի Միջանցքից։ Եվ հենց այդ նույն պահին նաև Ադրբեջանի ղորթային նախագահը մերժում է հանդիպել Ալեն Սիմոնյանի հետ։ Որի ինչ մեք է հանդիպումները կազմակերպում էին, մեծ հաշվով ոչ մի բան չհասող եւ ոչ մի բանի մասին էին է, հանդիպում, այդ հանդիպումները։ Հարցը դա չի։ Ժողովրդ տեսակ մի քանի européenne քանի տեղեկություն ձեզ փոխանցեցի, թե ինչա տեղի ունենում։ Ինչ ինտենսիվեն պրոցեսներ են զարգանում։ Դուք նայեք մեր մամուլը, ինչա կատարվում մեր մամուլում։ Ույս initial հիմա ձեզ ասում եմ, թե այսինչ ինտենսիվությամբ Հայաստանի Հանրապետությունը ներգրաված է process-ների մեջ, որոնք մեծ հաշվով ոչ մի լավ բանի մասին չեն խոսում։ Որովհետև մենք չգիտենք, այդ ինչ դիճումներ են արվել, որ այդ երեք կետերը համազանեցված են, այդ ինչպես են համազանեցվել, որ ամբանդանական խորտի քարտուղարը տեղակ չէ, բայց ԱԺ նախագահատեղյակա։ Այդ ինչ բարձեցված ճանապարհ ենք տալիս Ադրբեջանին այն դեպքում, որ չեն գզում Լաչինի միջանցքը։ Չենք իզում գորիս-կապան ճանապարհը, չենք պահանջում լեռնային Ղարաբաղի ժողովրդի վերադարձը, որ գնան փախստականներ 150.000 վերադառնան, այդ ոչ մի բանը չենք իզում, բայց միակ օգմանի տալիս ենք ողرضացված ճանապարհ Ադրբեջանի և դա անում են Թուրքիայի ու Թուրքիայի այդ տեսլականի այդ միջին միջազգի տեսլականի համատեքստում, որին մենք կոմ ենք խոսում եւ Խաղաղության խաշմերուկ կոնֆերանսի ժամանակ նույնպես Վարչապետը կոմ խոսեց։ Դրան գումարենք, որ Վարչապետը նաեվասած, որ ռուսները կարող ունենալ մոնիտորինգի լիազորություն։ Մոնիտորինգային նման մի բան, շատ լավ։ Այդ մոնիտորինգը ինչի դիմաց են ռուսներին տալիս։ Եթե ռուսներինስ չենք պահանջում իրենց ձողերով մտնեն Լեռնային Ղարաբաղ եւ ժողովրդին էլ հետ տան ինչի դիմաց այդ մոնիտորինգը պետքա դրվել, եթե դա մոնիտորինգա։ Բայց մոնիտորինգ չի, բայց լավ, անցնենք։ Այդ ինչի դիմաց ենք այդ մոնիտորինգին համաձայնվում։ Պاسկանու՞մ եք, սա ինչ քաղաքական բովանդակություն է, ինչի մասին մենք հիմա խոսում ենք։ 3 օրվա մեջ ինչերա տեղի ունենում, ժողովուրդ։ Ոդ նույն պահին Սաթիկ Սերյանյանը իրա եթերում ասում է, հա թող Էդմոն Մարուկյանը ինքը կոնտենտ ստեղծի, ե հա թո կոնտենտ ստեղծի, ասենք թե բաները, Քոչային ու Սերսաքսյանը չհասի դեռանան քաղաքացունից, նրանք էլ նրան ինքն է, է, ինք է կոնտենտ ստեղծի, եթե ինքը այդքան ուժեղա, թող էլ իր կոնտենտը կհնարկվի։ Դե թե հարց առաջանում, եթե հա ես այդքան ուժեղ չեմ եւ իմ կոնտենտը չի կնարկվում։ Ձեր եթերում 4-5 հատ ձեր հյուրերին, ինչի էք ինձ մասին հարցնում։ Ինչի էք ինձ բացած կոնտենտի մասին հարցնում։ Եվ ոչ մի այն իմ։ Օրակարաբար Միքայել Սրբազանի բացած ավելացված այս բազմապատկ կոնտենտնա։ Բովանդակությունն է քաղաքական։ Եթե դա կոմպո բովանդակություն չի քաղաքական, ի՞նչ է։ Բոլոր յեթերներում կհնարկնի։ Երկու շաբաթա ինչքան բանը աշխատավար ստացող կա այդ հայտնի աղբյուրներից, բա, բանը ստատուսներով, իրենց բլոգներով, իրենց YouTube-յան ալիքներով, բոլոր յեթերներում է կհնարկում։ Դա է կոնտենտ չենք արտադրի, ի՞նչ է կհնարկում։ Իսկ կարո՞ղ եք ես ինչ որ ես հիմա այս բաց հայտում եւ բարձրաձայնում, այս թեմաներից խոսալ։ Հենց խոսակներ կնշանակի, որ elite-ին բացած կոնտենտն է քննարկում։ Որտեվ ոչ ոք ինչ-ևի հիմա զայน์ չի անում, չեն հետևում, չի դեն հետարքի չի։ Կարևոր չի որ Հայաստանի Հանրապետության հետ process-ներ են տեղի ունենում, միջանցք տալուչ, տալուչ անակար տալուչ, դանից բխող էսկալացիաների վերաբերյալ։ Եվ Երուսաղեմն ամփոփեմ նաև նրանով, որ արդեն վերջին մի շփաթվա մեջ բարձաստիճան մի շարգ պաշտոնատար անձին գուժելեն սպասվում պատերազմի էսկալացիայի մասին իմացեք ապագա էսկալացիան ինչի մասին ա տենելի եմ ասել լինելու է ճանապարի պատճառով նոեմբերի 9-ի փաստաթղթի inert. այդ դրա պատճառով որը որ մենք ասում ենք մենք դուրս չենք եկե դրա մի մաս ենք բայց չենք պահանջում մյուս կետերը ուակի ぼոքում են գոր մյուս կետերը չեն եկեք բայց չենք պահանջում ուշադիր եrek ագնեն հայտարությունն է արել գրել են որ էս կետը չեն արեն կետը չէ մոտարապես նինբո անդակցիոն ինչ ես խոսում եմ բայց պահանջ բար չկա մեջը դժվար է գրել մեջը պահանջում են ադրբեջանից եւ ռուսաստանից կատարել այդ կետերը ի՞նչ պահանջում հայաստանը բայց պարտավորվումμαι է շանակապես պարտավորվել եւ բնդել որ միակողմանի ինքը պատրաստ է կատարել ուր են են բոլորի մարտիկովքեր տենց հակամիջազգային արշավներինանում վերջին 3 տարիների ընթացքում որտեղ է խոսած եք բա ուր եք խոսած եք բան ասեք այդ ի՞նչ պարզեցված առաջարկա ուղարկել հայաստանը ինչի դիմաց է այդ ու ուղարկել չկա լachine միջանկսկը չկա լեռնային Ղարաբաղը գորիս Կապան ճանապարհը չկա ի՞նչ բարձեցված առաջարկ ի՞նչ մոնիտորինգ է կառաջարկում այդ ի՞նչ է կանոն ի՞նչով է զբաղված եւ ամբողջ մեդիան զբաղված է ընդհանրապես այլ բաներով ժողովրդի միտքը զբաղացնում են տոտալ ուրիշ բաներով որ չզգան ոնց է պատերազմը հասնում իրաց դուրը որ չզգան ոնց է Հայաստանը ոնց ասեմ կրսկր ծորվում սենս կողքերից ոնց է ոնց է բանալում ես ֆորթանական ընդդիմությունը ի՞նչ ա հավաքվել են իրանց քերական գործերից են խոսում բայ իմ խոշտանքման գործը ի՞նչ եղավ են մեկնած ո՞ն է բա կոկայնի գործը ի՞նչ եղավ այդ կոկայնի գործն է երկրի թիվ 1 օրակարգը որ ՌԱԾ ազ պետին է դարձնեք տանի ուրիշ հարց չկա ըստ պետին տալու բացի կոկայնի գործը ես ընդդիմությունը ուրիշ բան կարում ասի այդ ինչքան է կան հանդիպ այդ կոկայնի գրաններ Գիտո խոսում եք որ բանա, բա թող դե դուք օրակարգ բերեք, ձեր օրակարգը բա այսինքն ես իմիջը սախ ձեր եթերներն ինչի մասին է։ Էդքան փող եք ծախսում ձեր այդ եթերների վրա, ի՞նչ է գլուսաբան, ժողովրդին ի՞նչ ինֆորմացիա է փոխանցում։ Ձերից ձեր մարդկանց մանիպուլացնել, բժշտացնել, sense դմբրացնել, որ չհասկանան ինչա իրancs այդ տեղի ունենում։ Ձելի հայանակիցներ, եղեք զգոն հետևեք մեզ սա այն օրակարտն է սա այն թիվ 1 օրակարքերն են, են որի մասին խոսում ենք էսա 3-րդ օրակարքը կոկաինը չի խոշտանգման քրեական գործը չի լևոն քոճարյանի դրանք չեն օրակարքերը դուք չեք ընտրել իրանց խորհթարանան գնան որ դրանցով զբաղվեն ես դուք ասում եմ պետքա ծրել էս խորհթանը պետքա լուծարել էս խորհթանը պետքա սերսակսյանը և ռոբերտ քոճանը դուրս գան քաղաքականությունից պետքա բոլորը մանդատները վայր դնեն որ երկիրը գնա ռեստարտի այլապես արհավիրքից խուսափելու այլ տարբերակ չի լինելու։ Եվ իրանք անմիջական պատասխանատուներն են Ռոբերտ Քոչյանը, Սերսակսյանը, Սաթիկ Սերյանյանները, բոլոր նրանք, ովքեր քարոզում են, էդ թելը թելում են ամեն օր, բոլոր անմիջական պատասխանատուներն են այսօր ժողովրդին այս բանի մեջ 빠ելու համար։ Հանքար չասեք Նիկոլ Փաշինյաննա։ Դուք Նիկոլ Փաշինյանի հետ հավասար պատասխան եք տալու այս ամեն ինչին։ Դուք դրա պատասխանատուներն եք։ Չի ասեք մենք կապչուն ենք, մենք ընդդիմություն ենք, մեր ցայնը չի դերիքում, մեր այս ցայները բավարար արավ վերածնելու անկարտես, առանց քարտեզի համանազատման հազար ժողովի կառուանակը չի ասեք նման բան, որովհետև դուք ընտեղեք, մանդատները դնեիք դուրս գայեք ցերմեր խորտանը, այդ բանը համանազատման, առանց քարտեզի համանազատման կառուանակներ չի չվա վերածնեիք Շարունակենք այս թեմաները այս պահին այսքանը, եթե վերջուշադրի տեսեք ինչա կատարվում։ Ո՞ց են ՀՀ բարձրաստիճան պաշտոնատարանցին, բարձ, բարձ պաշտոնատարանցին տոտալ իրար հակասող իրար այդ կապչունեցող բաներ խոսում, եւ ինչա կատարվում, եւ ինչի՞ ասա վերելու։ Եվ իրական օրակարգը գրկում եմ, սա է այս հարցը։ Տարած եք խնդրում եմ, միացեք այս էջին, հնարավորինս տարածեք, որտեւ ես ես մեդիա բլոկադայի տակ եմ։ Տարածեք որքան հնարավոր է շատ և Աստված պապան Հայաստանի հանրապետությանը լավ մնաց